գալիս է ոտքի։ Այսօր մենք իրականացնելու ենք դատ, ճանապարհորդությունը երկարատև կլինի պատմվածքի շուրջ, որի հեղինակն է Էդվին Չարլզ Թափը։ Այսօր դատարանում մենք կքննարկենք արշավախմբի գործողությունները։ Ես արդարացնում եմ արշավախմբին, չնայած նրան, որ նրանք չպետք է հետազոտություն անեին, նրանք շատ կարևոր և մեծ հետազոտություն կատարեցին։ Բայց ախր իրանք մեղավոր չեն, իրանց կարգադրել էին հետազոտությունները անել։ Բայց նրանց չէին կարգադրել հետազոտություն անցկացնել, դա իրանց գործը չէր, բայց իրանց որոշումն էր։ Նրանք ինչ մեղավոր են, որ ուզում էին ձեր համար ապրելու վայր փնտրեին։ Ինձ ապրելու վայր պետք չէ։ Այսինքն ապրելու վայր հարկավոր չէր, իրենք գնացել էին նոր մոլորակ գտնելու համար, որովհետև տեղ չկար։ Ես արդարացնում եմ, քանի որ նրանք ամեն ինչ անում էին, որ մարդկանց համար լավ լինի։ Ես ի սկզբանե դեմ էի այդ ամենին։ Բայց ինչու էր պետք նրանց հետազոտությունը, եթե նրանք չգնացին երկիր և պատմեն նրանց այդ ամեն ինչի մասին։ Բայց ինչպես գնային, եթե կվարակվեր ամբողջ երկիրը։ Հետո ոնց կանխատեսեին, որ այդ երկրում միջատներ Բա մենք ոնց ենք իմացել դրա մասին։ Լռություն։ Դատարանում չեն թույլատրվում վիրավորական խոսքեր։ Որի հեղինակն է, չեմ հիշում։ Գլխում արեք։ Իրանք ուզում էին ձեր համար փնտրել։